Չունի յութուբեր, իմ յութուբի հետևորդներին, եթե կարելի ասել, որ ես հետևորդ ունեմ, շուտով կունենամ անպայման։ Ուրեմն հիմա որոշել եմ փորձել դաշյուրակ։ Չէ, ճիշտ է, շատ եմ փորձել, բայց այս անգամը իմ չկարես եմ վերջին, բայց ես շատ եմ սիրում դաշյուրակ գնացի։ Թույնն է, շատ համով է։ Ավկեր է սուշի, կամ սիրում է սուշի, թող լայք դնիմ, ու սրտիլի։ Այն բայման բաժը նորդագրվիր այս ալիքին և սախմիր զանգակին, որպես բաշտղմը զիմ հետագալորդումները գնացինք։ Մեման ես եմ պատրաստել, ես չեմ գնել, պատրաստողը տուպը թափել է, Արնուղը դուրը տուպը թափել է, ու ինձ չի ասել ինչի համա, մեզ տիկը ուտեմ գուշակեմ, Արևիկինն էլ ուրիշ համա, ինք ասում է, իրանից էլ կփորձեմ, իրան էլ կասեմ։ Ես քան որ գծու շատ եմ սիրում։ Այո, բայց դուք ես չեք կարելի բանալ։ Այդ կան TikTok-ը նկարում։ Ու քանի որ ես թող բանը մեզ մռուշը եմ սիրում, իմը մռուի է։ Ապուշ ես TikTok-ում չունեմ, ես սովորական եմ նկարում, ես ապացուց։ Ինձ լավ ոչ մայն չեմ։ Լավ ճույն։ Միապե իմը վել։ Լավ ճույն։ Ես եմ նկարում։ Այդտեղ ցավես բանը նկարում։ Մենք երկուսս էլ ունենք, բայց ոնց որ ինքը ջինջել է։ Դա, դա առաջում է, երկու տարի առաջ։ Ոզի մոր ինքը մրույ է։ Ես ես մրոշատ եմ սիրում ու կարում եմ ունտը։ Դու գիմա չպտ նայմ ես պրոցեսը, բայց ամբողջությամբ ասում, որ ինքը թապվել։ Շատ համվա, բայց ինչպես գիտենք, նաև նասակար եմ։ Ես միատ բանք ուղեր շետ չուտ ադնա։ Հիմա հավի միսա ու շատ համուվա։ Ուլալա։ Հիմա գնենք վերցնելու Արևիկին ու փորձենք գնեցինք։ Չուտ ես իմա։ Վերջ ինչպես տեսակ եմ ձեմ, իմ մամանը սա է, որտեղ աստաց աղիկներ կան, իսկ հիմա կապույտով Արևիկին ու, բայց Արևիկի պատառը քաղաքը ձնին։ Մենք ունենք սուշի փայտիկներ փորձենք, ուղղակի որոշել ենք, այսօր սուշի փայտիկներ չուտենք։ Ուղք։ Չո։ Արևիկին ջուր տվեց։ Օրենքով ես պետք է իմը 5 գթալ ուտեմ։ Հակլնի։ Այո։ Ինչանեմ, բռնեմ։ Ես որոշեցի իմ տեղը փոխեմ Արևիկին։